Տեղյակ եք, որ եթե մեն երկրներից ավտոմեքենան ներմուծող ֆիզիկական անձինք, այլևս չեն վճարի 20% ավելացված արժեքի հետ։ Չէ, տեղյակ չեմ ես, չէ, լսել եմ։ Տեղյակ եմ, տեղյակ եմ։ Այո։ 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 Լսել եմ տենց բան։ Ես մոտավորապես տեղյակ եմ, ես ուղղակի ստեղ չեմ ապրում։ Ինչպես է գնահատում այս նոր փոփոխությունը։ Ոչ մի ձևի։ Հաճելի փոփոխություն է, իմ կարծիքով մեքենաների գները ավելի կնվազեն այդ փոփոխությունից։ Դե ինձ թվում է մեքենաների գները կեժանանան Հայաստանում։ Նորմալ։ Փոփոխությունը իհարկե դրական կարելի է գնահատել, սակայն հաշվի առնելով եթե մի մեքենաների գները գները համեմատ Հայաստանի հարաբերական մեքենաների, այդ էլ տարբերություն չկա։ Ու եթե մենք այդ կապված երևի լավ բան չենք սպասի ամեն դեպքում։ Այսօք պետք է փոխհատուցել այն վարորդներին, ովքեր եթե մն նույն իրավակարգավորումների շրջանակներում նախկինում վճարել են այդ հարկը։ Իհարկե, անպայման պետք է փոխհատուցեն։ Ոչ։ Անպայման։ Իհարկե պետք է փոխհատուցել։ Պարտադիր։ Չեմ կարծում, որ տվյալ օրենքը հետադարձուր կարելի է որ ունենա։ Դե նորմալ պետք է փոխհատուցեն, եթե որոշ մարդիկ մուծել են, հիմա պետք է չմուծեն։ Չեք գտնում, որ այս նոր փոփոխությամբ Հայաստանը կվերածվի ռուսական հին մեքենաների հավաքատեղի կամ կոպիտ ասած հին մեքենաների գերեզմանի։ Հայաստանը հիմա էլ հին մեքենաների հավաքատեղի։ Չէ, երևի չի վերածվի հին հավաքատեղի մեքենաների, որովհետև ամեն մեկը հին մեքենան չի կարնա շահագործի շատ երկար, ստիպած պետք է փոխի, ու փոխելուց նոր մեքենաների փոխի։ Չէ, բոլորովին։ Եթե նորմալ կարգավոր են ոլորտին, ինձ թվում է շատ ավելի լավ կլինի, որովհետև Ռուսաստանը Ճապոնիայից ժամանակից երկիր է վերջիվերջո, Ճապոնիայից կարելի է մեքենաները Ռուսաստանով տրանզիտ անել, բերել Հայաստան, ինչի համար պետք է գերեզմանոցի վերածվի հին մեքենաների։ Միշտ էլ վերածված էլ։ Չէ, չեմ կարծում, որտեղ անթա շարժ կլինի, մի մասը կբերեն, մի մասը կտանեն, անթա առևտուր կլինի։ Դե ամեն դեպքում չեմ կարող պատասխանել, բայց հիմնականում որ նայում ենք, մարդկանց հնարավորություն պետք է տրվի, որ մեքենա ունենան ամեն դեպքում։ Հայաստանն արդեն վերածվել է հին մեքենաների գերեզմանոցի։ Չեմ կարող ճիշտ ասել։